Úrejíc. Nie. Kez inč úrej? Gítem vod hórat moto így gynnece. Bavol gítes inč ez harcnom. Bejícsánem! Gynnece nem inc a svenen dechcsesz. Lérik si máte láskatok a csítogom, mert nem. Lává, arel, úrem tencápetk. Dúvon co csesz jogom, ahú mert ez hozom. Ուրիշ ժամանակ լինի, ասում ես, դպրոցս չեմ կարա թողնեմ դպրոցս, մեր ասելով, արի գնանք Հայաստան, գնանք Ծաղկաձոր, Տիլի ջան, Հայաստանից դուրս, չեմ կարա, դպրոցս ու թողեմ, բայց ո՞նց եղավ դպրոցը թողեցի, գնացի հորդ մոտ, ինչ ես գնացե, հը? Կրկնում եմ, քեզ ինչ? Չէ, դու ինձ լրիվ ունից հանում ես, հա, դու ո՞նց մորանում ես, հա, մարդը ո՞վա. Չէ, կարող, ես ոչ մի բան չեմ մորանում, այ դու? Ոնց որ շատ բան ես մոռացել։ Օրինակ ինչը։ Օրինակ այն, որ ամեն ինչի հորս փողերով ես հասել։ Այլա զզվծի քո հոր փողերով։ Հասկացանք, ամեն օր նույն նախադասությունը ասում ես տարբեր առոգանություններով։ Հասկացանք։ Ոչինչ քիչ մնաց։ Մի քիչ էլ դիմացի։ Շուտով երազելու ես այդ նախադասությունը լսես։ Չի հասկացա։ Բա ասում էիր հասկացա։ Չնայած չեմ զարմանում, դու միշտ ես հասկանալու այդ խնդիրներ ունեցել։ Ոչինչ, ժամանակը կգա կհասկանաս։ Այս երբ աղջիկի մի բան ուզում եմ գլխի սարքեն։ Այդ չեմ ջոգում ինչ։ Գջոգեմ։ Սպասեք դուք էլ։ Տեսնես ով է այդ ժամին։ Երևի նախշունը կլին։ Անուշովը Ֆարադեյնը։ Բայց ինչի՞ չես բացում։ Բարև ձեզ։ Բարև Ֆարադեյ։ Կներեք, որ մթնշաղի ավարտից հետո ես նվաստս համարձակվել եմ նորից խանգարել ձեր անդորը, բայց Խոսի տղա ջան։ Ինչ խոսամ։ Ասա ինչ ես եկել։ Հա, ներս անցի Ֆարադեյ։ Հիշեցի, ես հենց դրա համար էլ եկել եմ։ Բավական է։ Արի ներս։ Նորից բարև ձեզ։ Անուշ, միշտ ես սպասում։ Ֆարադեյ, իմ համբերությունը անսահման չէ։ Կարող եմ իմանալ այս ուշ ժամին մեր տուն գալու պատճառը։ Ես եկել եմ Հասկացա։ Ես գնամ իմ սենյակ։ Պարոնը ամաչում է իմ ներկայությամբ խոսել։ Շնորհակալ եմ, ոնջան։ Գիտեք, դուք շատ խորաթափանց կինեք։ Այո, ես էլ էի ուզում ձեզ նույն բանը ասել, որ դուք մեզ խանգարում եք։ Ավելի լավ կլինի գնաք ձեր սենյակ։ Բարդ է։ Դեք ես համբերություն Անուշ ջան։ Կներես Անուշ ջան, դու ինձ շատ լավ գիտես, ես շատ անկեղծ մարդ եմ, ինչ մտածում եմ, այն էլ խոսում եմ։ Իսկ կլինի տեղի անտեղի չանկեղծանաս։ Իհարկե կլինի։ Շնորհակալություն։ Անցիր։ Համեցեք։ Երկար ենք սպասելու, Հաս։ Դեգերի։ Այդքան հեշտ չի, Ջորջ։ Հաս, դու էլ իմացի, որ ամեն ինչի սկիզբն է դժվար։
Իսկ կարող ա վաղը գրամ, համ էլ արդեն ուշ ա։ Հիմա։ Անընդհատ պատճառ ես գտնում, որ հետաձիգ ես։ Հա, ես չեմ հասկանում, դժվար ա երկու բառ գրելը։ Բարև, մամ, մամ, բարև։ Դուր ես կգրեմ։ Չէ, շուշ, ճիշտ կլինի, որ հասմը կգրի։ Շուշի, Ջորջը ճիշտ ա ասում։ Հա, Սորեկոն այդքան մեսիջ ես գրում, ինչ ես էդ այդքան ձգձգում։ Դժվար մեսիջներ։ Ու որ մի անգամից չպատասխանի, չնեղվես, ինքն էլ ա մարդ, գործեր ունի, հետո իրա համար էլ ա դժվար, պետք ա վերլուծի գրածդ, հետո նոր պատասխանի։ Ոնց որ արև Շատյանը խոսի։ Հա, չէ, դրի մամայի կոպյոնը։ Հասլացում ես։ Գրեց։ Ինչ ա գրել։ Գրել ա բարև իմ աղջիկ։ Մեսիջը դեռ սրտիկել ա հաս։ Գրեց ոնց ես։ Վեր, սա ինձ հետ ամեն ինչ լավ ա լինելու։ Հարպած չես, արդեն լավ է։ Անուշ, ես Անուշ… Պարադեյ, ինչ եկեր ես, ոչ կապակցված բարեր ես ասում։ Խնդրում եմ, այնպես արտահայտվել, որ ինչ-որ բան հասկանում, լավ։ Անուշ, ես… Կլինի գնաս, խնդրում եմ, ուղղակի գնա։ Ոչ, ես քեզ հիմա ամեն ինչ կբացատրեմ, մի րոպե։ Խնդրեմ։ Ինչ ես ասում։ Բացատրական թերթիկ։ Պարզ է։ Ամաչում ես արտահայտվել, մտքերը թղթին ես հանձնել։ Այո, դու շատ ճիշտ կռահեցիր։ Տեսնենք ինչ ես գրել։ Ի խորոց սրտի ներողության ակտ։ Ես նվաստս։ Իմ մարմնի ողջ բջիջներով իմ վատ տմարդի ու ճղճիմ արարքի համար ցանկանում եմ ներողություն խնդրել աշխարհի ամենասիրուն, ամենախելացի, ամենախելոք ուսուցչուհուց։ Իսկ առանց պաթոսի հնարավոր չէր։ Ես հասկանում եմ, որ հարբած քո տուն գալը ամենավերջին ստորությունն էր, որ ես կարող էի թույլ տալ։ Բայց ինչեր չես անի հանուն սիրում։ Շարունակությունը կարդա։ Էլ չեմ ուզում ընթերցել։ Խնդրում եմ Անուշ, խնդրում եմ շարունակությունը կարդա։ Անցյալ օրը ես եկել էի, որ քեզ ռոմանտիկ ընթրիքի հրավիրեի, սակայն հարբած լինելու պատճառով չկարողացա քեզ ասել այդ մասին։ Հիմա երեք օտոն նույն առաջարկով եմ եկել, չնայած գիտեմ, որ դու… Որ դու կմերժես ինձ։ Դե իհարկե, որ մի գեղեցիկ կինը կհամաձայնվի ընտրել իմ նման անհաջողակ տղամարդու հետ։ Վերջացրու Ֆարադեյ։ Խնդրում եմ, մի լացի, չի սազում քեզ։ Ոչ մեկից չի սիրում, անգամ չի խղճում։ Լավ, մի չափազանցրու։ Ոչ-ոչ, Անուշ, ես չեմ չափազանցնում, նույնիսկ դու, որ այդքան հոգատար ու բարի ես,
Նույնիսկ դու ես ինձ մերժում, որ ընտրես իմ հետ։ Չէ, Անուշ։ Ես շատ դժբախտ մարդ եմ։ Փարադեյ, լավ համաձայն եմ, Փարադեյ, ես համաձայն եմ ընտրել քեզ հետ, խնդրում եմ, լաց մի ապեր, բայց մի պայմանով, որ այդ ընտրիկը ռոմանտիկ բնույթ չի կրելու, մենք կհանդիպենք ինչպես կոլեգաներ։ Դու չես մերժում ինձ, Անուշ։ Դու ինձ ուրիշ տարբերակ չես թողնում։ Փարադե, ի՞նչ ես անում։ Մամ։ Հիշեցիր, որ մաման ունես, հա՞։ Ես միշտ էլ հիշում եմ։ Ներս արի։ Էլի կարվել եք։ Եվ, չլինի բողոքել եք ես։ Չէ, զուտ նենց տեսք ուներ, որ հասկացա, որ նեղացրել ես։ Նեղացրել եմ։ Թե ով ում նեղացրել, դա դեռ մեծ հարց է։ Բալես կամ բաներ, որ պապատ այդքան էլ ճիշտ չի անում։ Լուրջ բան է եղել, թե ինչպես միշտ։ Ինչպես միշտ։ Էլի փողի համար եք կրվել։ Մասամ բայո։ Բալես, ես չեմ կարող իմ ամբողջ կյանքում հորդ համար դայակություն անել։ Մեծ մարդ է, թող ոնց ուզում է աշխատի ստեղծի։ Բայց պապան քիչ չի աշխատում։ Աշխատող բիզնեսը ում էլ տաս կաշխատացնի։ Ես չեմ հիշում այսքան ժամանակ, որ հերդ զրույց մի բան ստեղծի։ Միշտ պապաս պատրաստի սկուտեղի վրա մատուցել է։ Բալես, ես երկե չեմ ուզում հորդ այսպես քո աչքի առաջ զրոյացնել, բայց ուզում եմ դու նայես, տեսնես տղամարդը ոնց պետք է չլինի։ Ու դու քո տանն ես պետք է առաջին տեղում լինես, քո կինը իրավունք չի ունենալու քո վրա կեստում ձայն բարձրացնի։ Հա, լավ, դեռ ժամանակ ունեմ, դեռ երեխա եմ։ Երեխա ես, այնքան երեխա ես, որ սիրածդ աղջկա համար մորդ դեմ դուրս եկար։ Լավ էլի մամ, այդ ինչ հիշեցիր։ Այդ ացավը տղես, հենց այդ, որ բոլորը դին դեմ եք գործում, մեկը դու։ Ես ինչ եմ արել։ Ինչ ես արել։ Արցախցի աղջկա համար իմ դեմ դուրս եկար ու սկսեցիր Արև Շատյանին պաշտպանել։ Դու գոնե գիտես դրա հետևանքների մասին։ Չէ։ Դե որ չէ տղես, ուրեմն իմացի, այն Արև Շատյան, ում դու այդքան սիրում ես, ում հեշտակի տեղ ես դրել, այն որ առանց փողի, առանց ինչ-որ շահի տվել այր տունը, որ շուշի ենք ապրեն, ինչն ես այդքան էլ չեմ հավատում, ես որ դարնա, որ մարդ առանց փողի ինչ-որ մեկին լավություն անի։ Բայց իրոք անվճար ա տվել։ Միամիտ երեխա, քեզ թվում Արև Շատյանը այնքան բարի ա, որ նույնիսկ մրջյուն չի տրորի, չէ՞։ Դե ոնց ասեմ։ Դե ուրեմն տղես իմացի, որ այդ քո սիրելի Արև Շատյանը ապտակել ա ինձ։ Ոնց թե, չեմ հավատում։ Իհարկե չես հավատա, դե ես ով եմ, որ ինձ հավատաս։ Գնա այսքանից հետո քո Արև Շատյանին պաշտպանի։ Ես ամեն ինչ կարամ ներեմ, բայց որ ինչ-որ մեկը խփի մամայիս, այդ հաստատ չեմ կարա ներեմ։ Հիմա հասկացար, որ ամեն մեկ արժանի չի, որ ծախսես քո նյարդերն ու ժամանակը։ Արև Շատյանը այդ հաստատ չի մարսել։ Ապրես տղես, ես միշտ էլ իմացել եմ, որ իմ հույսն ու պաշտպանը դու ես, Բալես։ Թորոս, գիտում ես ինչ եմ մտածել։ Ասեմ ինչ ես մտածել։ Մտածում ես դարպասի տեղը շլագբաում դնես, երեխեքի մուտքը փողովանես։ Ոե մարդ, ես քո նմանի տենց զիլմետքի թրիչ չունեմ, որ այդպես բաները մտածեմ, բայց ասում եմ, կարող ես աշակերտների դպրոց մտնել ես որքենք փողով, 100 դրամ, ու ամեն աշակերտը 100 դրամ փողատոլում իր համարանգիս մտնում է դպրոց, ինչ արել։ Այդ տղա ծրի է մուտքը չեն գալի, փողով սարքեցին ընդհանրապես դասի չեն գա։ Թորոսի տես մի ոսո,
ինչ է ծերիա, չեմ վազում վերին։ Այս որ փողով է, չէ, այսպես մեղրի նման լսում են վերին։ Ուզում ես ասես, որ եթե փողով սարքեցինք, ավելի հավեսով դասի կգան։ Դա հավեսը չեմ գիտում, բայց գոնե փողին կոպսուսանք կգան դասի մնուր։ Տենց բաները մի խոսացավ ընդանում, ղեկավարներն են կլսեն, իրոք մուտքը փողով կսարքեն, ծնողները մեղք են։ Ոյ մարդ լավ, այդոնց այդա ֆոնդի փողը իրաց լրի վերիք հա։ Ոյ ֆոնդի փողը տոլիս են, այդ հայով դրեմ ինչ է որ չտան։ Իէ, ծավը տանը, ուղեղի չարիքները լրի թապելա։ Ահա, դուրսը ոնց էր էլ երեխա չկա, քանի լանջունին չկա, արի գնանք մի բաժակ խմենք, պարլուսանենք, թե չէ որ դու խմած չես լինում, ես քո լեզուն չեմ հասկանում։ Խաթորոշ ճիշտ ես ասում, օրաղը միջազգային օրենա։ Սա խմուկ մարդիկ էլ իրար չոտ կհասկանում են։ Օտար լեզուներից մենակ արաղն ես, չէ հասկանում։ Ասենք բե ինչ անեմ, ով ղեզիկ չի էտի բերուսով ավարտի։ Վայ արի, արի, արի։ Այո, ախպերս, ինձ թվում է մեկ էլ մի շաբաթ հետո կգաս։ Հա, խնդիր չկա ախպերս, անունդ ո՞նց էր։ Արմեն ախպերս։ Միաց ստորագրի եսի Արմեն ջան։ Դու։ Սյո ախպերս, արի մա գնանք միաց շայֆի մոտ, փողն էլ տա։ Գնացինք ու գցանք, ինձ առաջացին։ Լավիշ, չէ անքս վաղակը գնանք Վիլիջան, այսօր տրամս զրոյա։ Արա քեզ ինչ արա, մենում էր քեզ դագլատայի։ Հաջող։ Շեր ջան, առաքիչու ռիսկիները բերելա։ Լավ արա, արի, արի փողը տամ։ Հավի։ Չի լինում, չեղարկում է գործարքը։ Ոչ չի լինում, սպասի լինում։ Մոտիկացրում։ Չեղարկեց։ Արա ոչ չեղարկեց։ Կարող է հաշվիդ այդքան փող չկա։ Արա ես կոպես առաքիչ չեմ, էլ որ աշխատավարձից աշխատավարձ հաշվից փողն ես դի։ Արա իմ հաշվի միշտ փող կա։ Կարող է քարտով փորձենք։ Փորձենք։ Հաշի։ Չի լինում։ Այս մեկը կաշի։ Այս մեկն էլ չի լինում։ Այս մեկը կաշի։ Չէ, չի լինում։ Շեֆ, ասում եմ, կարող է, մարդ ես արգելափակվել է հաշիվներդ, հա՞։ Արա լավ չես։ Արա կարող է հաշվի միշտ փող կա։ Այս սարքը չի աշխատում, այս չինական ապարատ է։ Նորմալ աշխատող սարքը։ Դա իմ հակաճառում է։ Ախպերին փողը տվեք, ես հլը շատ եղ պիտի մտնեմ, գնամ։ Ապրանքդ վեգալ ռադելիստեից։ Նորմալ խոսած առաջ չեմ։ Միասել է, հա։ Անգեր ջան, ասում եմ, կլինի գնաս վիսկին վերցնես ու գնաս, տես լավով եմ ասում։ Ուրիշ առաքիչ գտեք, ես էլ ձեր պապ խմիչք չեմ բերի։ Հա, հա, ախպել ես։ Ինչքան անուն ասում կարի անդրելա մարդ ու տեղարա։ Դե ոս կարը կարոյի հաշվին փող չլի, ես չեմ հասկանում։ Շեֆ, ասում կարող եմ հատ բանկետ ճշտում կատարենք, մարդ ես կարողա տեխնիկական խնդիր է, հա։ Արա եթե դու սկսել ես մարի պաշտպանել, այդ ժամանակ ուղղի թե տեխնիկական խնդիր է առաջացել։ Չհասկացա։ Շեֆ, բա վիսկիները ինչ ենք անելու։ Մի ձև յոլա գնացեք։ Հա։ Ասա լավ է էլի։ Արմեն ջան, գրած է այսպես, ճակատի դիշքան կուժն ու կուլանկա պետք է գլխի ջարդեն։ Մամ, դու պիտի տեսնեիր Հասմիկը ոնց էր հուզվել, որ իր մաման մեսիջին պատասխանել էր։ Նենց եմ ուրախ, որ Հասմիկը հաշտվել է իր մամայի հետ։ Իսկ ես այնքան ուրախ եմ, որ ձեր ընկերուհու համար այսքան ուրախանում եք։ Մամ, գիտես, այդ էմոցիաները դու ես Հասմիկին նվիրել։
չէ արելս, ես իրականում համարյա բան չեմ արել։ Ամենադժվարը հենց ինքը Հասմիկն է արել։ Նա այնքան ուժ և խիզախություն գտավ իր մեջ, որ կարողացավ հասնել իր նպատակին։ Երեխեք, բարև։ Պրիվետ, պրիվետ։ Ո՞նց ես։ Ես իմ, նայած Մարի հետ կապված ինչ վատ պլաններ կունենաս։ Կյանքս հանգիստ էղի, արդեն սաղ մտածած է։ Մնում ամենակ մեր երոն բարեգործի դիրքից արև Շեցյանին ու Շուշին ինչը պաշտպանի։ Աղբեր ինչ ուզում եք արեք, Շուշին ուրիշ պահ։ Ես քո համար եմ ասում, հետո չասես բարեգործներին ճնշում ենք։ Չէ, ես հիմա ձեզնից հաստատ շատ եմ ուզում, որ Արև Շեցյանն է, Մարինն է նեղացնիկ։ Էդ ինչի՞։ Դե էդ է իմ խնդիրն։ Դե ես չգիտեմ ինչ ա եղել, բայց շատ սրտանց ուրախ եմ քո համար։ Օրո, օրո, լովքեր են գալի։ Ինչ ուզում եք արեք, Շուշին չկպնեք։ Ժողած անգրես։ Մենակ հիմա որ գան ձևորնա տիպրը ամենիշ կարգինը, նետ ուրախ դիմավորը։ Օքեյ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարի, Արիաննայի հետ ինչ-որ խնդիրներ ունեք։ Չէ, մամ, ինչ խնդիրներ։ Ես իրան միշտ էլ չեմ սիրել։ Պարզ է։ Նենց տնով ես ասում պարզա, ստացվում է լրիվ հակառակը։ Չես հավատում ինձ։ Արագ քայլեք, անցեք դասարան։ Եղավ ընկեր Արև Շատյան։ Լավ, երեխեք, չգնենք դասարան։ Կգնանք, ընկերս համբերիթը չոփնու ու ռիբոկը գնա։ Ինչի, իրանք են պրանկիտ գլխավոր դերում։ Չէ, կյանքս գլխավոր դերում չեն, բայց իրանց ներկայությունը պարտադիր է։ Դե գոնե ասա ինչ ես էլի մտածել։ Սիրաբարև։ Բարև։ Տեղումա՞ լանջովին։ Չէ, դեռ չի եկել, ինչ-որ խնդիր կա։ Ընկերոջս… Բարև։ Ընկերոջս թաղում նա, ես երկրորդ ժամից հետո պետք է գնամ։ Ուզում էի խնդրել, որ ինձ փոխարինող գտնեք։ Ես երրորդ ժամից ազատ պատուհան ունեմ, կարող եմ փոխարինել։ Հա, այդ դասից հետո էլ ես կարող եմ փոխարինել, Լիդիային էլ կասեմ մնացածի համար նոր ուսուցիչ կգտնի։ Շնորհակալ եմ։ Քեզ համբերություն, ուրիշ խոսքեր չեմ գտնում, գիտեմ, որ ցավդ մեծ է։ Սիմա, Ալեքսի գործը գտար։ Հա, Ռուզանային կարող ես ասել գա վերցնի։ Ես ինքս կտանեմ, խոստացել եմ, որ ինքս կտանեմ։ Լավ, հիմա կա։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Ես ուզում ասես։ Ուղղակի քո խոսքերն էի ուզում կրկնել։ Օգնությանս առաջարկը ուժի մեջ է։ Առաջարկը ընդունում եմ։ Մի երեկոյան կարող ենք հանդիպել, միտեղ նստել, մի քիչ խոսել։ Այս երեկոյան։ Հա։ Կներես ֆոն, բայց այսօր չեմ կարող։ Հանդիպում ունեմ։ Տեղ պետի գնեմ։ Ուր։ Մտրիքի։ Հա, շատ կարևոր տեղ ես գնում։ Սխալ մարդու վրա եմ ոչ տրել, ոնց որ, հա։ Վան։ Ուղղակի չեմ կարող չգնալ, արդեն խոստացել եմ։ Մի արդարացի։ Մենք կարող ենք վաղը հանդիպել։ Դե, ճիշտ ասած ինձ այսօր էր պետք, որովհետև այսօր կարիք ունի զրուցակցի, մեկի հետ կիսվելու, խոսելու։ Հասկանում եմ, Վան, բայց իրոք չեմ կարող։ Խնդրում եմ, դու էլ ինձ փորձիր հասկանալ։ Լավ, ասում եմ, մի արդարացի։ Քեզ ոչ պարտադրում եմ, ոչ էլ ստիպում։
Կոպ ջան, ասենք չի լինի, այ ասպեր։ Մետ կողնորոշվի, հիմա դու մեր կոմից ես, Ջորջենս կոմից ես։ Դու Ռիբոկով ոնց որ դասարանի իներտ գազը լինեք։ Կամ էլ դասարանի շվեցարի։ Իներտ եք ձեզ պահում, ոչ մի բանի չեք խառնում։ Չկա տենց բան, այ ախպեր։ Հա էլի, ինչ ասել եք, մենք մասնակցել ենք։ Բայց Մարիանց հետ էլ եք, չէ՞ ընկերություն անում։ Ես դասանում բոլորի հետ էլ լավ եմ, հավես չունեմ սրա նրա թմից լինեմ։ Հա, բայց տենց ճիշտ չի։ Տենց ավելի հեշտ է, մագա։ Բոլորդ էլ իմ դասանցիներն եք, ինչի-ինչոր մեկի հետ թարսվեմ։ Այդ է լավ, շատ լավ, ուրեմն մեզ եք միանում։ Ես ու Արևշացյանը գլխին պարտադիր, մի բան պտի սարքենք։ Ցավներ էլ տանեմ, ես ձեր հետ եմ։ Բա դու, դե եթե բոլորդ համաձայն եք, ես էլ եմ համաձայն։ Ահա, այս ուրիշ բան։ Դե հիմա տեսեք ինչ պտի անենք, եկեք։ Չեն չեք պատկերացի ոնց եմ ձեզ սիրում։ Իմացել եմ, որ արդեն հաշտվել ես մայրիկի հետ։ Ուհու, ու պայմանավորվել ենք, այսօր պիտի հանդիպենք։ Այնքան ուրախ եմ, Հասմիկ ջան։ Ես էլ, ուղղակի այնքան եմ հուզվում, չգիտեմ ինչ եմ խոսելու։ Բնական է, երկար սպասված հանդիպումը երկուսիդ համար էլ։ Բայց ամենակարևորը հիշիր, որ մայրիկ քեզ շատ է սիրում։ Ուհու, արդեն զգացել եմ։ Արի գնանք ճուշան։ Վերջր աղջիկ ճան, 500 դրամ, ապրես դե վազի, վազի դասի։ Բարի ողջույն, Թորոս։ Բարի լույս։ Ինչպես հասկացա, դու այս տարածքը վերածել ես գրախանութի։ Խմած ես, Ֆարադեյ։ Ես ոչ խմած եմ, ոչ էլ զառանցում եմ։ Ես տեսա, թե դու ինչպես գումարը վերցրեցիր և դրա դիմաց տվեցիր տետր ու գրիչ։ Ու, այն աշակերտում։ Հա, նրան, սխալ ես ասկացե։ Այդ երեխեն խեղճը, երեկ բուֆետ էր գնում, ձեռը փող չկար, խնդրեց ես էլ տվեցի, այսօր բերել է, փողը տվել է, ես էլ իրան, որ այդքան ազնիվ վարվեց, տետր ու գրիչ նվիրեցի, վատ եմ արել։ Ոչ, նույնիսկ գովելի է, չերի Թորոս, կներես, որ ես մի անգամից վատը մտածեցի։ Դե ամեն մարդ իրաչափով է մտածում էլի։ Չէ, հիմա դու ինձ կներես, չէ։ Կներեմ, բայց ինչ ես տենց խեղճացել։ Քերի Թորոս, ես քեզ նվեր ունեմ։ Ինչի համար։ Դրել եմ քո սենյակում նվերը, գիտես, Անուշը համաձայնվեց ինձ հետ հանդիպել։ Լավ է, այդ ոնց համոզեցի։ Քերի Թորոս, ես իմ հոգու բոլոր լարերը լարեցի ու համոզեցի։ Ապրես, ես գիտեի, որ դու անպայման կարողանալու ես, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Քերի Թորոս, շատ լավ ուղի եմ բերել, գյուղից են ուղարկել։ Հա, դե արի գնանք մի բաժակ խմենք, շնորհավոր ենք հաջողությունդ։ Ոչ, ես էլ չեմ խմում, Անուշին խոստացել եմ։ Ավելի լավ, մեր բաժինը կշատանա։ Ինչ? Ասում եմ ապրես, շատ ապրես, որ էլ չես խմում։ Ել չեմ խմելու։ Ապրես, դե գնա ճուշանը ստասից, գնա։ Ջորջ, տես, այս նախադասության մեջ զինվոր բառն է ենթական, ես հաստատ ճիշտ եմ վերլուծել։ Իսկ մամաս դու գլա տնայիններդ, որքան վստահ ես խոսում։ Չէ, մաման իմ տնայինները երբեք չի ստուգում, ինքը ուզում է, որ ես ինքներուն լինեմ։ Բրավո, ինչպիսի դասերակություն։ Քեզ ու մամայդ, որ գցենք TikTok, լիքը լայքեր կհավաքեք, գիտես։ Ինձ թվում է ավելի լավ է քեզ գցենք, միանգամից մեմ կդառնաս։ Չէ, ես այդ պատիվը քեզ եմ զիջում։ Ես հաստատ քո հաջողությունները չեմ ունենա, քեզ այդքան էլ խնդալու թարախ չեմ։
Ես այն օրը քեզ ոնց որ դավ չեմ ծեծել, հա? Կյանք լավ։ Մերը ոնց որ գալիս է հիմա դրա վախտը չի։ Բարեցես։ Բարեցես։ Նստեք։ Հուսամ այսօր պատրաստ եք դասին։ Բայց ամշիկ ես մի անգամից, մենք ինչ ենք արել, որ… Չի գիտեի, որ ես դասարանում ատեսանելի հոգիներ կան, երևի քեզ էլ են չեն եղում։ Մարի… Կներեք ընկեր Արևշատյան, բայց ինչ-որ մեկը պետք է, չէ, իրանց ասի, որ իրանք ցածրակարգ մարդիկ են։ Դա հավաքիք ես էլը… Չգորաս իմ վրա… Միքայել, Մարի, վերջացրեք հենց հիմա… Նստիր… Կանգնեմ, մի հատ եմ միացրեք, ուրախացեք։ Վերջացրեք հենց հիմա։ Ավելին չէ էլ սպասում։ Ո՞վ է այս ամենի կազմակերպիչը։ Ես որոշել եք հորդդից բոմժ սարքես, հա՞։ Ես 11-ի այցրել է լորջ բանա։ Վայ, քերի թորոս, ես իմ ականջով լսեցի, իր փոր չես տեսել։ Մեր մեջի համեր տղողը դու ես սոպրանո։ Կարող եմ ես դուրս գաս միջանց քո քաղցր ձևերով բողոքվես։ Կամ էլ վազես լանջունումով, ասես երեխեքը դասը խանգարում է։ Մուշկու միտներդ մենակ աշխատաբար ստա, չէ՞։ Արա մի օր չեղա, վրա ձերի աշխատեք։ Մեռակ կլպելով, արա։ Արա կլպիկ տարակ, ինչ ունեմ, չունեմ տարակ։ Չէ՞ ժոգել է, որ քո համար է մամատ մենց լուրջ ինչ-որ մակարդակի մանկավար։ Մեր համար այնքան որ մենց տուվտա դա ասատույ այլի։ Տուվտան դու ես։ Թող, մի արա, ինչ ես անում։ Ահտվեմ դու սկսում։